Բարև ձեզ Արմ ռադիոյի ուղիղ եթերում սոցիալական ցանցերի տեսությունն է, ես Հասմիկ Բուդաղյանն եմ, ձեզ կներկայացնեմ այսօր սոցցանցերում առավել շատ քննարկված թեմաներն ու դրանց մեկնաբանությունները։ Սարոյան ամուսինն էր, ամուսինը պայքարում է իշխանությունների դեմ, կինը իշխանական ցուցակում է։ Արմատական ընդդիմադիր լրատվամիջոցը կարող է դառնալ իշխանական գործիչների գովազդային գործակալ Աննա Իսրայելյանի դիտարկումները։ Ինչ չունի Արմեն Աշոտյանը գրառում Facebook-ում, ով հիշեց Մանրաղայի կոտորածի 20-րդ տարելիցը։ Աղվան Հովսեփյանը երազել է ռեժիսոր դառնալ։ Այժմ այս ամենի մասին առավել մանրամասն առաջիկա 15 րոպեների ընթացքում։ Սոցցանցերում հատկապես ՀԱԿ համակիր օգտատերերը ուշադրություն են հրավիրում այն փաստի վրա, որ ընդդիմադիր հայացքներով հայտնի կինոռեժիսոր Տիգրան Խազմալյանի կինը Նարինե Միրզոյանը ընդգրկվել է Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում։ Առաջինն այս մասին Facebook-ում գրառում արեց Զոյա Թադևոսյանը, իսկ ավելի ուշ Հայկական ժամանակ օրաթերթը գրեց ու Facebook-ում էլ թեման դարձավ ամենակննարկվողներից մեկն այս օրերին։ Եվ այսպես Տիգրան Խազմալյանի կինը Նարինե Միրզոյանը Երևանի բժշկական համալսարանի կլինիկական ֆարմակոլոգիայի ամբիոնի վարիչ բժշկագիտության դոկտոր ընդգրկվել է Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում։ Ինքը Խազմալյանը Հայկական ժամանակ թերթի թղթակցի հետ զրույցում հաստատել է այս տեղեկությունը եւ ասել, թե իր կնոջը ՀՀԿ համամասնական ցուցակում ընդգրկել են առանց նրա գիտության։ Հրապարակախոս Հրանտ Տեր Աբրահամյանն այս առիթով մի այսպիսի գրառում է արել. Լավ, ենթադրենք չի հասկացել ինչի տակ է ստորագրում, բայց համամասնական ցուցակում ընդգրկվելու համար մարդը պիտի տեղեկանք վերցնի անձնագրային բաժնից։ Դա էլ է առանց հասկանալու արել քնի մեջ։ Բլոգեր Շուր Դաբավոգն էլ հարց է ուղղում. Շատ սարսափելի է, որ ես չեմ համարում, որ դա սարսափելի բան է։ Ընտրական շրջանում ականատեսս լինում արտասովոր փոփոխությունների, մեկ էլ հանկարծ արմատականից էլ արմատական ընդդիմադիր լրատվամիջոցը մասամբ դառնում է իշխանական գործիչների գովազդային գործակալ։ Media.am կայքում առցանց առավոտի խմբագիր Աննա Իսրայելյանը դիտարկում է արել ընտրությունների լուսաբանման թեմայով։ Նա գրում է. Հայաստանի պայմաններում, երբ գովազդային շուկան փոքր է ու թանկ են բոլոր այն միջոցները, որոնք առնչվում են մամուլի թողարկմանն ու տարածմանը, ընտրությունները լրատվամիջոցների համար ամեն ինչից զատ նաև փող աշխատելու միջոց են։ Ուստի ԶԼՄ-ները սպասում են ընտրություններին իբրև իրենց ցավերի յուրօրինակ համադարմանի ուրախությունից շփելով ձեռքերը։ Տեխնացուները ԶԼՄ-ներին վճարում են ոչ միայն իրենց քարոզելու համար, երբեմն վճարում են նաև իրենց չանդրադառնալու, ուղղակի մրցակցի հակակարողությունը չեզոքացնելու համար։ Եվ ընտրական շրջանում ականատեսս լինում արտասովոր փոփոխությունների, մեկ էլ հանկարծ արմատականից էլ արմատական ընդդիմադիր լրատվամիջոցը մասամբ դառնում է իշխանական գործիչների գովազդային գործակալ։ Առաջին էջերում փնովում է իշխանությանը, իսկ վերջին էջերում գովերքում իշխանական որևէ գործ չի։ Դեռ լավ է, եթե որևէ կերպ նշան է դրվում, որ այդ հրապարակումը գովազդ է, բայց անկախ ամեն ինչից մեղադրելու չէ լրատվամիջոց պահելը բարդ գործ է մանավանդ մեր երկրում, գրում է Աննա Իսրայելյանը։ Սակայն ընտրական շրջանը նաև առիթ է դառնում, որ մի կողմ նետվեն դիմակները։ Եվ պարզվում է, թե լրատվամիջոցը, որ միջընտրական ողջ շրջանում փորձել էր դրսևորվել իբրև հավասարակշիռ ու անաչառ, միանգամից սկսում է հրապարակել բացահայտ ստեր, անգամ փորձ չանելով ճշտել դրանք։ Ու մտածում ես, գուցե ճիշտ էին մարդիկ, որոնք պնդում էին, թե տվյալ լրատվամիջոցը հենց սրա համար էլ ստեղծված էր, ուղղակի սпасելով X պահին անցած ողջ տարիներին լսարան էր հավաքում, փորձում ձեռք բերել վստահություն։ Ու սա դեռ միայն խորհրդարանական ընտրություններն են, որոնց ընթացքում նման երևույթներն այդքան էլ ցայտուն չեն դրսևորվում։ Նախագահական ընտրությունների ընթացքում ընդհանրապես բանի տեղ չդնելով անցկացվող դիտարկումները, հավասարակշռություն պարտադրող օրենսդրական դրույթները, առավել զանգվածային լրատվամիջոցները լցվում են ուղղորդված քարոզչությանը։ Նշված բոլոր ակնարկներն ունեն խիստ կոնկրետ հասցեատերեր, սակայն Աննա Իսրայելյանը ձեռնպահ է մնում կոնկրետ անուններ նշելուց։ Չորրորդ ինքնիշխանություն թերթի խմբագիր Շողեր Մաթևոսյանից եւ Առավոտի խմբագիր Արամ Աբրահամյանից Media.am-ը փորձել է պարզել, թե համատեղելի է արդյոք լրագրողի եւ падգամավորի աշխատանքն ու ինչ քայլեր պետք է ձեռնարկի խմբագիրը, երբ նա տեղեկանում է լրագրողի падգամավոր առաջադրվելու մտադրության մասին։ Չորրորդ ինքնիշխանություն թերթի խմբագիր Շողեր Մաթևոսյանն ասել է. Ես բացարձակապես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ լրագրողը падգամավորության տեխնացություն առաջադրելուց հետո շարունակի իր մասնագիտական գործունեությունը, քանի որ լրագրողն առաջին հերթին քաղաքացի է, հետո նոր ինչ-որ մասնագիտություն ունի։ Օրենքով սահմանված չէ, որ տեխնացություն առաջադրելուց հետո լրագրողը պետք է չաշխատի։ Կարելի է դա համատեղել, քանի դեռ քարոզարշավը չի սկսել։ Քարոզարշավի ընթացքում Գոհար Վեզիրյանը չի աշխատի թերթում, բայց մինչև այդ աշխատել է եւ падգամավոր ընտրվելուց հետո էլ շարունակելու է աշխատել չորրորդ իշխանությունում, ասել է թերթի խմբագիրը։ Հակառակ կարծիք ունի Առավոտի խմբագիր Արամ Աբրահամյանը։ Լրագրողի ու падգամավորի աշխատանքը բացարձակապես անհամատեղ
արտատեղելի է, ասում է նա։ Լրագրողը մասնագիտական գործունեություն չպետք է ծավալի նույնիսկ պատգամավորի թեկնածություն առաջադրելու ժամանակ, քանի որ պատգամավորի թեկնածուն այս կամ այն ցուցակում ներգրավված մարդը, անկախ նրանից պատգամավոր կընտրվի թե չի ընտրվի, արդեն իսկ հանդես է գալիս որպես այդ ցուցակի, այդ քաղաքական թիմի ներկայացուցիչ, իսկ լրագրողը չպետք է լինի որևէ քաղաքական թիմի ներկայացուցիչ։ Այստեղ ոչ միայն էթիկական խնդիր կա, այլ նաև պրոֆեսիոնալ։ Ցանկացած բառ, որը կգրի լրագրողը, դիտվելու է որպես այդ քաղաքական թիմի բառ։ Այն պահին, երբ խմբագիրը տեղեկանում է, որ իր թերթի աշխատողն առաջադրել է թեկնածությունը ընտրություններում, նա պետք է առաջարկի այդ աշխատակցին դիմում գրել եւ ազատվել աշխատանքից։ Առավոտից հիշեցնենք, ՀՀԿ ցուցակում է ընդգրկվել Մարգարիտ Եսայանը։ Այս մասին Արամ Աբրահամյանն ասում է. Մարգարիտ Եսայանի դեպքում, քանի որ մենք բարեկամներ եւ ընկերներ ենք, ես նրա քայլի մասին գիտեի վաղօրոք եւ պայմանավորվել էինք, որ այդպես լինի, մեր մեջ անձնական կոնֆլիկտ չկա։ Եսայանը թերթում չի աշխատում Հայաստանի Հանրապետական Կուսակցության ընտրացուցակի հրապարակման օրվանից եւ բացառում է, որ պատգամավոր չընտրվելուց հետո նա շարունակի իր աշխատանքն առավոտում, ասել է Արամ Աբրահամյանը։ Կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանն այսպիսի գրառում է արել Facebook-ի իր պատին. Ես չեմ խոստանում, որ իմ կուսակցությունը ձեզ կնվիրի բնակարան, կբաժանի ավտոմեքենա, ամուրիներին զուգընկեր կգտնի, անձրև կբերի տափաստաններին եւ արև ծմակ անկյուններին։ Ես չունեմ կախարդական փայտիկ, հազարան բլբուլ, հաշիվ շվեյցարական բանկերում եւ սուտ խոսելու ցանկություն։ Ես գիտեմ, որ կյանքը դժվարացել է, որ հույսը փխրուն է, որ կեղծը գայթակղիչ է, որ այս ամենը անցողիկ է, բայց ես գիտեմ նաեւ, որ արևածագը անխուսափելի է, որ վաղ լուսավոր է, որ հավատն անսպառ է, որ մեր ապագան մեր ձեռքերում է, որ մենք պետք է եւ կարող ենք փոխել։ Մեզ մեր շրջապատը, մեր կյանքը, մեր հայրենիքը, հավատում եմ, փոխում եմ, իսկ դու, սա Արմեն Աշոտյանի գրառումներ նախընտրական քարոզարշավի շրջանակներում։ Իդեպ, կրթության եւ գիտության նախարարն իր հրամանով այս օրերին խիստ նկատողության է արժանացրել Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանի ռեկտոր Սուրեն Զոլյանին։ Նրա նկատմամբ կիրառվել է կարգապահական տուժ, հայտարարվել է խիստ նկատողություն։ Կարգապահական տուժը տրվել է այն բանի համար, որ ռեկտորն առանց թույլտվության բացակայել է Հայաստանից։ Առավոտի խնդրանքով մեկնաբանելով այդ հրամանը Զորյանն ասել է. Առասարակ ես ղեկավարվում եմ իմ սկզբունքով նախարարի մասին կամ լավ կամ ոչինչ, հատկապես այն դեպքում, երբ նախարարը ոչնչություն է։ Իսկ ինչքանով դա կարող է վերաբերել գործող նախարարին, այդ մասին թույլ տվեք չմանրամասնել, ասել է Զորյանը։ Իսկ News AM-ին ռեկտորն ասել է, որ կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանի հրամանը կարող է հավակնել Գինեսի ռեկորդների գրքում հայտնվելուն։ Վերջինս անհիմն է համարում Եվրախորհրդի նախարարների խորհրդի կողմից ընտրված փոքրամասնությունների կամ տարածաշրջանային լեզուների եվրոպական խարտիայի փորձագետների անդամին խիստ նկատողություն հայտարարելը կոմիտեի լիագումար նիստին մասնակցելու համար, այն էլ այն դեպքում, երբ համապատասխան խարտիայում հստակ նշված է, որ կառավարությունը չպետք է միջամտի փորձագետի գործունեությանը։ Զոլյանը համոզված է, որ դատարանն անբավեր կհայտարարի այս անհեթեթ հրամանը։ Ռեկտորը դիմելու է նաև վարչապետին, որպեսզի նա նախ վերցնի նշված հրամանը եւ որոշի պարոն Աշոտյանի հետագա պաշտոնավարման նպատակահարմարությունը։ Հակառակ դեպքում կարծում է, որ այդ հրամանն կարող է հավակնել Գինեսի գրքում գրանցվելուն։ Արմեն Աշոտյանը բնականաբար պատասխանել է Զոլյանին։ Ընդհանրապես վերջին ամիսներին Զոլյանը աչքի էր ընկել իր տարօրինակ պահվածքով։ Ցավում եմ, որ անհամաձայնությունն հայտնելու արտահայտչամիջոցների մեջ նա անցել է բարեկրթության բոլոր սահմանները։ Իր նախնական պատասխանում ասում է Աշոտյանը, խոստանալով առաջիկայում առավել մանրամասն անդրադառնալ հարցին։ Վերադառնալով նախընտրական քարոզարշավի շրջանակներում արվող գրառումներին ու մեկնաբանություններին մեջ բերեն Facebook-յան օգտատերեր Արմեն Հակոբյանի վերջին գրառումը, որով հայտնում է իր տպավորությունը նախընտրական եթերից, մասնավորապես հոլովակաշարերի մասով։ ԲՀԿ խոստումների շարան մարզական հաջողությունների չափազանցված ու անհարկի օգտագործմամբ։ ՀԿ ընդհանուր վերացարկված դատողություններից պետք է անցնել կոնկրետ ասելիքի։ Ու զինանշանն էլ երևի այդքան չարժե պտտեցնել։ Ժառանգություն, տպավորությունն այն է, թե 1 տարով առաջ են ընկել ու նախագահի թեկնածու Ռաֆի Հովհաննիսյանի քարոզարշավն է, այլ ոչ թե ժառանգություն ազատ դեմոկրատների։ ՀԱԿ Պարզ է ատել մինչև վերջ, արդեն պաթոլոգիկ դրսևորում է դառնում։ Սրանք Արմեն Հակոբյանի դիտարկումներն էին քարոզչական հոլովակների մասին։ Իսկ Քրիստինե Խանոմյանին անհասկանալի է, թե ինչու է ԱՄՆ քաղաքացի Ձախ Հարութը եթերում նախընտրական ելույթ ունենում։ Հիշեցնենք, Ձախ Հարութը երևում է ժառանգության նախընտրական հոլովակում։
Լևոն Սարդարյանը դիմում է Facebook-ցիներին, Facebook-ի հարգելի բնակիչներ, դիմում եմ հատկապես նրանց, ովքեր կողմնորոշվել են հաղթելու են, հավատալու կամ չեն հավատալու, սատկացնելու են, աչք են հանելու, ականջ են քաշելու, բարգավաճելու են, արդարանալու են, մուրաբա են բաժանելու կամ այդ մուրաբան ուտելու են։ Հարգելիներս, խնդրում եմ հաշվի առնել, որ թե այս թե սրան հաջորդող ընտրությունները աշխարհի վերջը չեն եւ հետեւաբար մենք միմյանց աչքերի մեջ դեռ պիտի նայենք։ Ուստի բոլորին կոչ եմ անում դուրս չգալ քաղաքակիրթ բանավեճի սահմաններից եւ խուսափել անձնական վիրավորանքներից, հակառակ դեպքում անձամբ ես առանձնակի հաճույքի կմիանամ աչք հանողների եւ ականջ քաշողների առայժմ ոչ մեծաթիվ, բայց բավական հաստատակամ խմբին, ասում է Լևոն Սարդարյանը։ 7 օր EM-ը հարցազրույց է ներկայացրել բլոգեր Արմեն Հովհաննիսյանի հետ, անդրադառնալով փաստին, որ Գյումրիում պատրաստվում է ադրբեջանական ֆիլմերի փառատոն, ինչին անդրադարձել էինք մեր նախորդ հաղորդման ընթացքում, Արմեն Հովհաննիսյանն ասել է. Ադրբեջանական ֆիլմեր եք ուզում դիտել, ձեր իրավունքն է, բայց բարի եղեք օբյեկտիվ լինել եւ ցուցադրել նաեւ այն հակահայկական ռասիստական գլուխգործոցները, որ նկարահանվում են Ադրբեջանում, կարիք չկա մարդկանց թյուրիմացության մեջ գցել եւ ոչ մի փառատոն, այլ կինոդիտում, ինչն եք փառավորում։ Այս հարցին անդրադարձել են նաեւ լրագրող Աղավնի Հարությունյանը Ազգորաթերթում գրելով. Այս օրինակ նախաձեռնությունն իրագործվում է այնպիսի մի հայ ֆաշիստների մասին բառակույտի ֆոնին, որ ամենայն առատությամբ Բաքվում հյուրընկալված հայ падգամավորների առաջ շաղ էր տվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, առնվազն հարց է առաջանում. ինչ է փառատոնի կազմակերպիչ Վանյանը որոշել է ադրբեջանական բարձրարվեստությամբ կրթել հայ ֆաշիստներին։ Իսկ ապրիլի 10-ը Մարաղայի ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է, Հովհաննես Նիկողոսյանն այս առիթով մի գրառում է արել Facebook-ում։ Մարաղայի ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է, մինչդեռ ԶԼՄ-ները իրենց քաղաքական ակտիվիստ անվանող մարդիկ զբաղված են մանր-մունր հերյուրանքներ տարածելով եւ իրար վրա ցեղ շպրտելով, արժեր գոնե մի 5 րոպե կանգ առնել եւ ինչ-որ կերպ ոգեկոչել 20 տարի առաջ նույն այս օրը Մարաղայում ադրբեջանական ագրեսիային զոհ գնացած խաղաղ գյուղացիների հիշատակը եւ գլուխ խոնարել այն մարտիկների առջեւ, ովքեր նույն օրը երեկոյան ազատագրեցին գյուղը։ Իսկ Մարաղան այսօր էլ ազատագրման կարիք ունի, քանի որ գտնվում է ադրբեջանական հսկողության տակ, ովքեր բարբարոսաբար քանդում են հայկական հուշաքարերը, գերեզմանատունը եւ այլինչ։ Ձեր այդքան գովաբանած կուսակցություններից եւ առաջնորդներից որ մեկը այսօր հիշեց Մարաղայի մասին, հարցնում է Հովհաննես Նիկողոսյանը։ Բարոնուհի Քերոլայն Քոքսը, ով Մարաղայի ջարդերի ականատեսն է եւ բազմաթիվ վկայություններ ունի ողբերգության մասին, շուտով կժամանի Հայաստան։ Գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը պարզվում է մանկուց երազել է դառնալ ռեժիսոր, ավելին նա հիմա էլ չի հրաժարվել այդ մտքից։ Այս մասին նա ասել է Մեդիամաքսի հետ զրույցում, իսկ Աղվան Հովսեփյանի մայրը միշտ նախատել է նրան, որ ճարտարապետ չդարձավ։ Արդեն գլխավոր դատախազը իրավագիտության դոկտոր, բազմաթիվ պարգևների արժանացած, թվում է թե կայացած անձնավորություն ու երևի յուրաքանչյուր ծնող կբավարարվեր այդքանով, բայց մայրս մինչև վերջ նախատում էր, որ ես ճարտարապետ չդարձա։ Իսկ ինչպես է նա ընտրել իրավաբանի մասնագիտությունը։ Իմ որոշման վրա լրիվ կողմնակի մարդիկ ազդեցին 8-րդ դասարանի ամառային արձակուրդներին կոլխոզում գիշերային պահակ է աշխատում։ Այդ այգին հիմա չկա, այժմ այնտեղ ռազմական ոստիկանությունն է, իսկ այն ժամանակ պտղատու այգիներ էին։ Այդ ամիսներին ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի հեռակա բաժնի 3 ուսանողներ այնտեղ պատրաստվում էին քննությունների։ Նրանցից մեկը բարձրաձայն կարդում էր լեկցիաները, իսկ մյուս երկուսն ուշադիր լսում էին։ Օգտվելով առիթից ես էլ էի լսում այդ լեկցիաները եւ նրանց խոսակցությունները։ Հենց այդ ժամանակ ինձ մոտ առաջացավ հետաքրքրություն իրավաբանականի նկատմամբ, պատմում է գլխավոր դատախազը։ Հայտնի է, որ նա զբաղվում է նաև լուսանկարչությամբ ու գեղանկարչությամբ եւ պարզվում է ամեն օր։ Նկարներն Աղվան Հովսեփյանը նաև վաճառում է։ Մի քանի տարի առաջ իմ լուսանկարչական աշխատանքների բարեգործական ցուցահանդեսի ներկայացված բոլոր աշխատանքները վաճառվեցին։ Հաջողվեց հավաքել մոտ $40,000, որն ամբողջությամբ հանձնեցի մի բարեգործական կազմակերպության, որն այդ գումարով վերանորոգեց Կապանի ծերանոցը։ Գլխավոր դատախազը ցանկություն ունի նաև գեղանկարների ցուցահանդես կազմակերպելու, սակայն ժամանակ չի գտնում։ Աղվան Հովսեփյանը շուրջ 15 տարի զբաղվել է բռնցքամարտով, եղել է Հայաստանի հավաքականում, նաև քիքբոքսինգի ֆեդերացիայի պատվավոր նախագահն է։ Սոցցանցային այլ նորությունների մասին Facebook-ի հիմնադիր եւ ղեկավար Մարկ Ցուկերբերգը $1 միլիարդ ԱՄՆ լուսանկարների փոխանակման ծառայություն է գնելու։ Այդ մասին հայտնել է ինքը Ցուկերբերգը Facebook-ի իր էջում։ Ցուկերբերգի գնահատականով գործարքը կարևոր փուլ է Facebook-ի համար, առաջին անգամ գնվել է մի ապրանք, որն այդքան մեծ ժողովրդականություն է վայելում օգտատերերի շրջանում։ Գործարքից հետո ծառայությունից օգտվողները կկարողանան լուսանկարներ տարածել նաև այլ սոցկայքերում։ Այս ծառայությունից օգտվողները մինչ այսօր արդեն ավելի քան 1 միլիարդ լուսանկար են փոխանակել։
Երկիր AM-ում կարդում ենք, որ կանադական CBC հեռուստաընկերությունը ֆիլմ է նկարահանել Տիտանիկի նավաբեկությունից փրկված կանադացիների մասին, որի դրվագներից մեկը նվիրված է ծագումով հայ-կանադացի Նշան Գրիգորյանին, նրա մասին պատմում է թոռը Վան Սողոմոնյանը։ Հոր խորհրդով Նշանը թողնում է իր ընտանիքը Օսմանյան կայսրության արևելյան մասում, գնում Տիտանիկի տոմս, հույսով նոր կյանք սկսել Կանադայում։ Վանի խոսքերով պապը երրորդ կարգի տոմս է գնել, նրա բոլոր իրերն էլ տեղավորվել են փոքրիկ ճամպրուկի մեջ։ Նշան պապը պատմել է, որ ինքը սառցաբեկորը չի տեսել, երրորդ կարգում ընդհանրապես քիչ բան է երևացել։ Երբ հասկանալի է դարձել, որ հարկավոր է լքել նավը, իրենք ստիպված են եղել գործի դնել կացինները դուրս գալու համար, իսկ օգնությունը հիմնականում ցուցաբերվել է առաջին եւ երկրորդ կարգի տոմսեր ունեցողներին։ Դուրս գալով տախտակամաս Նշանը տեսել է փրկարար նավակները եւ տեղավորվել դրանցից մեկում, որը զարմանալիորեն կիսով չափ դատարկ է եղել։ Վանի խոսքերով պապը երբեք չի պատմել, տեսել է արդյոք թե ինչպես է ջրի տակն անցել նավը, նա ընդհանրապես քիչ է խոսել նավաբեկության մասին։ Ահա այսպիսի հայի բախտ։ Այսօրվա համար այսքանը սոցիալական ցանցերում եւ լրատվական կայքերում քննարկվող թեմաներից ձեզ հետ Հասմիկ Բուդաղյանն էր, առայժմ։